Բարեարաուտ հարգի լայնակիցներ, այսօր ուրբաթ դեկտեմբերի 15-ը մեր հերթական հաղորդումն է։ Հիշեք, որ կրկնվելու է www.luisword.com-ում փոխարինելու հաջորդ ուրբաթ օրը տեղադրված ծրագրին։ Հավանաբար այդպես երևի կլինի ուրբաթ օրվա ծրագիրը, քանի որ նվիրված էր Արա Աբրահամյանի հետ կապված գործողությունների պարզաբանմանը։ Ուրեմն նա կմնա ինտերնետային կայքում մեկ շաբաթ ևս, կամ այդ հաղորդումների շարքը, երկու հաղորդում, երեք եթե չեմ, երկու հաղորդում կմնա ինտերնետային կայքի վրա www.luis.word.com-ի։ Երեք տեղ ունեցավ, ինչպես գիտեք, Վերդուգո Քլաբում Արտակ Մովսեսյանի, Տիգրան Մեծին նվիրված կինո ֆիլմի, դոկումենտալ, փաստագրական ֆիլմի, կամ այսինքն մեկնաբանությունների գիրքի քարտեզների ցուցադրմամբ Վերդուգո Քլաբում հավաքված ժողովուրդը տեղ չուներ նստելու, և սրահը, այսպես ասած, չբավարարեց ցանկացողների, որպեսզի նրանք տեղավորվեն։ Բոլոր դեպքերում անցավ հաջող, բավականին երկար պարզաբանվեց, արտարծվեց մի քանի խնդիրներ, և ֆիլմում, և Մովսեսյանը նկարագրեց իրադրությունը, որոշ իհարկե վիճելի հարցեր կային այդ կապակցությամբ, որը առնչվում է այսօրվա քաղաքական իրադրության հետ, որտեղ պատմությունը կարելի է ներկայացնել տարբեր տեսակետներով, իհարկե եթե էմոցիոնալ կամ արդեն նախա տրամադրվածություն կա քաղաքական ինչ-որ հարցեր ներկայացնելու։ Այսօր ես կմտնենք հենց այդ իրադրության մեջ, ես ձեզ կպարզաբանեմ մի քանի հարցեր կապված առաջիկա թեժ քաղաքական իրադարձությունների հետ Հայաստանի հետ կապված, քաղաքական, տնտեսականը մի կողմ կթողնենք, հիմնականում ինչպես Նաթալի ներանցնում օրենտացիոնը, թե ուր է գնում Հայաստանը, ում փեշից պետք է կախվի առաջիկա բարդ իրադրությունների շրջանում։ Ինչպես գիտեք, այս գնահատականը տալու համար մեզ շատ կարևորվում է հասկանալ հայ բնակչության տեղաբաշխումը ամբողջ աշխարհում և դրանից բխող քաղաքական հետևանքները։ Մենք ուրիշ ցուցանիշ չունենք, մեզ չի հետաքրքրում ոչ Վիլհելմ Կայսրի ասածը, ոչ ֆրանսիական պարլամենտը, ոչ Միացյալ Նահանգներում կոնգրեսում դրվող ցեղասպանության հարցը, Ռուսաստանում, Դումայում, Հայաստանում, շրջակայքում այս հարցերը չի հետաքրքրում։ Մենք անպայման պետք է կանգնենք հայոց հետաքրքրությունների վրա, հատկապես հայ բնակչության, հայ զանգվածի, որ ապրում է Հայաստանում և սփռքում է ամբողջ քաղաքական վերլուծությունները, պետք է բխեն միայն այդ տրամադրությունից։ Հետևաբար նախ ներկայացնեմ այն գաղութները, որոնք իրավասու են քաղաքական կյանքի մեջ ներկայանալու որպես հարց։ Առաջինը, Հայաստանը որպես անկախ պետություն, պետականություն, որ ունի ամեն ինչ գրանցված է միջազգային հայթլի մեջ, որպես ազգային պետություն, որ իր բնակիչների թվով, ըստ իրենց ներկայացած թվերի, 3.5 միլիոն է։ 2.5 միլիոն հայ բնակվում են և հիմնականում հանդիսանում են Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ։ 450,000 հայ հանդիսանում են Ֆրանսիայի քաղաքացիներ։ Մոտ 50,000 հայ հանդիսանում են Իսպանիայի քաղաքացիներ, Կանադայում 40,000, Միացյալ Նահանգներում միլիոնից ավելի։ Ահա այս հիմնական գաղտօջախներն են Սփյուռքի, որը պետք է ներկայացնեն հայկական պետության և ամբողջ հայության հետաքրքրությունները կապված քաղաքական իրադարձությունների հետ։ Եթե մնացած պետությունները, որոնք մտնում են Եվրոխորհրդի մեջ, ասենք Հոլանդիա, Գերմանիա, Լեհաստան, կենտրոնական այդ մասերում Եվրոպայի, Անգլիա և այլ, այս պետությունները, որոնք հանդիսանում են հիմնականում Եվրոպայի կորիզը, որոնք ներկայացնում են առանձին ինքնորոշ քաղաքականություն, սրանք
սրանց մեջ ամփոփած հայերի թիվը մոտավորապես 600 հազար է։ Ուրեմն 600 հազար ԵՀԿ-ի եվրոխորհրդի մեջ, 2.5 միլիոն Ռուսաստանի մեջ, մեկից մի փոքր ավել Միացյալ Նահանգներում և հիմնական 3.5 միլիոնը Հայաստանում։ Մնացած, ասենք, Լիբանան, Պարսկաստան, Արգենտինա, Բրազիլիա, պետությունները քաղաքական իրադարձությունների մեջ, որովհետև նշանակալի մասնակցություն կամ պայմանավորված ինչ-որ տրամադրություն չեն կարող առաջացնել։ Հարցը գնում է հայ ժողովրդի, որոնք գտնում են Հայրենիքում և Սփյուռքում, նրանց ճակատագիրը, թե քաղաքական հետագա իրադարձությունների ժամանակ ինչպիսին պետք է դասավորվի։ Երեկվա ֆիլմում, ասենք, Տիգրանակերտը, Լուկուլյոսի արշավանքները հռոմի դեպի Տիգրանակերտ, գլխավոր Տիգրանակերտը, որը Տիգրան Մեծը կառուցել էր, որտեղ 7 արդեն այդպիսիներ հետագայում կառուցեց բնակավայրեր, որոնցից մեկը գտնվել է նաև Ղարաբաղում և պեղումներ են սկսել մի քանի օր առաջ, այնտեղ մի այսպիսի դարձված կար, որ Տիգրանակերտը ուներ անմատչելի պարիսպներ, և բայց սենատի կողմից որոշում չկայացած Լուկուլյոսը ինքն իրեն որոշեց արշավել Հայաստանի վրա և պաշարեց Տիգրան Մեծի գլխավոր մայրաքաղաքը Տիգրանակերտը, և պարիսպները անառիկ էին, զորքի դրությունը, որը մինչև այդ հաշվում էր, ասենք, 200-300 հազար անհասկանալի էր, ուր էին, այսինքն այդ մասերը չի ասում, և Լուկուլյոսը բավականին ճանապարհ անցավ, մինչև հասավ Տիգրանակերտին, հակասություն կար, այսինքն բերդապահների, լրատվության, ինֆորմացիաների, և հանկարծ հասավ Հայաստանի կենտրոն և պաշարեց Տիգրանակերտը, բայց հիմնական բացադրությունը տրվում էր ֆիլմը, որ այդ անառիկ քաղաքը իր բերդապարիսներով հանկարծ հունական զինվորների կողմից բացվեց, որոնք վարձակալական հիմունքներով էին, այսինքն աշխատում հայկական բանակում կամ ասենք քաղաքի պաշտպանության մեջ, մինչ այդ Տիգրանին հաջողվեց իր 6000 զորքերով, 6000 ասենք թիկնազորով, որ դրանից 10000 թիկնազոր ուներ, քաղաքի ճեղքել հունական ռոմեական պաշտպանությունը և քաղաքից հեռացնել, տանել թագուհուն, կանանց և գանձարանը, թողնելով քաղաքը անպաշտպան, այսինքն 6000 զինվոր չմասնակցեցին քաղաքի պաշտպանության։ Իհարկե այս հարցերի վրայով պատմությունը ասում է հպանցիկ, թե ինչու չմնացին պաշտպանելու 6000 զինվոր անառիկում, դա հավասարը 600000 դրսում մանավանդ այդ պաշտպանության ժամանակ, և չկրկնվեց, ասենք, Տրոյայի պաշտպանությունը, այդպիսի բաներ պատմաբաները խորհրդանշական մեջ չի հաղորդել, պարզապես սա նյութ է դարձել, որպեսզի այսօր ասվի, որ հայկական բանակը օտար զինվորի վրա հույս չի պիտի դնի, սա որպես հետևանք այս ամենի։ Հիմա տեսնեք, թե այս իրադրության մեջ մեր օրերում ինչպես է դա քաղաքական հոդակապ հանդիսանում, որպեսզի տրամադրություններ առաջանան, առաջիկա 2007 խորհրդարանական ընտրությունները և 2008 պրեզիդենտական նահանգական ընտրությունները և դրա հետ կապված հարցերի շուրջը։ Ուրեմն, Ռուսաստան, Եվրոպա, Միացյալ Նահանգներ, Հայաստան, այս 4 տարածքաշրջանների կամ պետությունների կամ միավոր քաղաքական միավորումների միջև առաջացած փոխհարաբերություններն են, որ պայմանավորվելու են, թե ինչ է լինելու Հայաստանում։ Պատմությունը իր ամբողջ ընթացքում վերլուծությունները ցույց են տալիս, որ մեկ հարց կա. հնագույն քաղաքակրթության ժառանգող, այժմ պետականություն ունեցող, դրանից առաջ ժողովուրդ ունեցող, տարածքներ ունեցող հայ զանգվածը վերանա,